Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Անշուշտ ոչ մենակ ինքը, այլ ամբողջ քաղաքական թիմը, եթե հիշում եք, հրաժարական բոլոր հրաժարականներ տվեցին և գրեթե մի քանի հոգիներ երևի մնացին այդ հին այս համակարգից, մարդիկ, որոնք շարունակեցին այս նոր համակարգի հետ, իսկ իրականում այն համակարգ չէր, այլ բանդիտական ռեժիմ, որը ձևավորվեց հենց նախագահի հրաժարականից հետով։ Եվ ես կուզեմ ընդամենը ձեր համբերությունը մի քիչ չարաշահել, մի քանի րոպե յանոց ռոլիկը ձեզ ցուցադրել, որից հետո մենք անցնենք բուն թեմային։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շերարեք այդ եթերը։ Հայրենակիցներ, իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ։ Նկատի ունենալով, որ ստեղծված իրավիճակում նախագահի սահմանադրական լիազորությունների կիրառումը հղի է երկրի ապակայունացման լուրջ վտանգով, ես ընդունում եմ այդ պահանջը և հայտարարում իմ հրաժարականը։ Զերծ եմ մնում որևէ մեկնաբանությունից կամ որևէ գնահատականից, իրադրությունը չսրելու նպատակով։ Միայն հարկ եմ համարում նշել, որ իշխանության ճգնաժամում Արցախի հարցի արձարծումը ընդամենը պատրվակ էր։ Խնդիրը շատ ավելի խորմ է և կապված պետականության հիմնադրույթների, խաղաղության ու պատերազմի այլընտրանքի հետ։ Իսկ կյանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար և ով է իրականում ծախում այն։ Արտարոց ոչինչ տերի։ Ահա այսքանը ես ուզեցի ձեր ուշադրությանը հանձնեմ այս պատմական օրվա խոսքը Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի, և այսօր ես կուզեմ ավելի շատ մտնալ հետևանքների մասին, քանի որ նա զերծ մնաց, նա չխոսեց, և անշուշտ ժամանակ է անցել, 23 տարի, և կարծում եմ իմ տեսակետը, որը բազում մարդիկ կկիսեն, կուզեմ հայտնել և ձեզ հետ բաժանել։ Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահը անշուշտ նա ելնում է այն բանից, որպիսի չլինեն որևէ ներքին խնդիրներ, չստեղծվեն, այսինքն չտուժի Հայաստանը, չտուժի Արցախը, չտուժի հայ ժողովուրդը, այսինքն խիստ մտահոգված էր և մտածում էր մեր ազգի, մեր երկրի ապագայի համար։ Եվ իր քայլը այսօր անշուշտ մի տեսանկյունից կարելի է ասել, որ դա պետք էր այդ հրաժարական, այսինքն ինքը իմաստուն խելացի մարդ է և բնականաբար պետք է դա աներ, բայց մյուս կողմը նաև ասում է, որ ճիշտ հակառակը, նա չպիտի դա աներ, որովհետև եթե նա մնար իշխանության, եթե նա մի քիչ ունենար այսպես ասած համառություն, այսօրը չէին գահասնելու, այսինքն մենք չէինք ունենա բանդիտական ռեժիմ, մենք չէինք ունենա այսօրվա պատերազմի արդյունքները, և մենք չէինք ունենա նման ստահակ, որը Հայաստանի ազարակելական եկեղեցի հասցել է կործանման։
Միտեղ պիտի հանձնեմ ձեր ուշադրությանը շատ կարևորագույն փաստը, որ նույն օրը, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հլել նոր է հասցրել այս եթերը վերջացավ, այդ ժամանակ գիտեք, ինտերնետ չկար այս միջոցները, հա, Facebook եւ այլն, հերոստացույցը դա ցույց տվեց, մինչեւ այդ ավարտվել արդեն Գարեգինը, այդ փչացածը, արքեպիսկոպոսը այն ժամանակ Ներսիսյան, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդը վազեց Էջմիածին, որպիսի պահանջի հրաժարականը, հիմա այստեղից խնդրում եմ ձեր ուշադրությունը, պահանջի հրաժարականը Գարեգին առաջին Սարգսյանի, ասելով որ շեֆը գնացել է, Լևոնը գնացել է, դու հետևիցդ գնա, բայց նա տեսավ, որ հանդիմանեցին միաբանները, որտեղ բոլորը գիտակցում են, որ այս ստահակը մենակ իջ նպատակների համար է, այսինքն իր երազանքը, իր մուրազը ինչն էր, այս աթոռը դեռ 95 թվականին գրավել, այն օրվա իշխանությունը դա չտողեց իրեն, արգելք հանդիսացավ, այլապես ինքը կկործաներ, կխորտակեր եկեղեցին դեռ այդքան տարիներ առաջ, խնդրում եմ տարածեք, սփրեք և շերարեք այս ուղիղ եթերը։ Եվ ահա Վասիկ, նաև Վազգեն Սարգսյանը հանդիմանեց, և ինքը նենգությամբ իր սատանայական այս բոլոր հնարքներով, որովհետև այս մարդը դա հասարակ մարդ չէ, նա սատանա է, որքան նա պրիմիտիվ է որպես մարդ, որպես անհատ, որպես անձնավորություն, այդքան նա հմուտ է սատանայությունների մեջ, եթե Լեոնարդո դա Վինչին իր հայտնի պաստառը, որ նկարեց Հուդային, այն ժամանակ ապրեց Գարեգինը, նա պետք չէր, որ մարդ մանգար, պետք չէր, նա Գարեգինին կկանչեր և Գարեգինը կդառնար այն լավագույն իր համար այն անձը, ում վրա որ նա կնայեր և իրենից այս բանը կերպարը կառներ, հա, Հուդայի, Սադանայի, այսինքն կատարյալ է, նա այդ կատարյալ հրեշ է, ուրեմն այս փաստը, որ ասեցի այսօր պետք է հանձնեմ ձեր ուշադրությանը, և ինչպես նաև մյուս փաստերը, որոնք դուք շատ լավ գիտեք, սա առիթ եղավ, որ Վազգեն Սարգսյանը գնա հրեշավոր գործարքի 20 միլիոն դոլարի դիմաց։ Հիմա շատերը կխոսեն ասելով, որ Վազգեն Սարգսյանը արդեն հանգուցյալ է, բայց մենք խոսում ենք այդ մասին, և անշուշտ ես ինձ այն բանը չեմ ուզում, այսպես ասած, իրավունքը վերապահել իր սպարապետի կամ չգիտեմ իր այսպես գործչի, հա, որ ինքը բավական լավ նաև նույնիսկ որպես վարչապետ եղավ Հայաստանի համար, սակայն ես ընդամենը արձանագրում եմ այն բանը, որ նա չդիմակայեց այդ գայթակության, այդ կաշառքի, և մենք հետևանքները տեսանք այդ հոկտեմբերի 27-ի արյունալից դեպքերը, ինչի մեջ ես նաև մեղադրում եմ և հետ կտեսնում եմ Գարեգին ստահակի, որտեղ իրեն շահեր, իր շահերից էր բխում, այդ սպանությունը տեղի ունենար, որպեսի նա մտածում է, որ այդ տողը պիտի չվերադարձնի։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շերարեք այս ուղիղ եթերը, մեզ բազմահազար մարդիկ պետք է տեսնան։ Ես սկսեցի այս ուղիղ եթերը այս տեսահոլովակով, որպեսի ձեր ուշադրությանը հանձնեմ այն կոնկրետ ցավը, այն կոնկրետ աղետը, որ պատահեց մեր ժողովրդին, որտեղ մարդիկ չգնահատեցին, չհասկացան շատերը, շատերը ավել պակաս բաներ խոսեցին, տարբեր տեսակի, հա, մեկապարանոց հայտարարություններով հանդես եկան և այլն, սակայն նրանք չհասկացան ամենակարևոր բանը, որ այս հրաժարականից հետով տուժեց մեր երկիրը, տուժեց Արցախի Հանրապետությունը, տուժեց մեր ազգը, և մեր եկեղեցին գլորվեց դեպի անդունդը։ Սա իսկապես ես գտնում եմ, դա աններելի է, ես անձնապես համարում եմ դա շատ
սխալ, մեծ սխալ, որ նա արել է իր գործնեության ընթացքում, որ նա չպտի թողներ այս աթոռը և պետք է շարունակե իշխանությունը այսօրի չենք ունենա այս կացությունը, որի մեջ հայտնվել ենք։ Իսկ այսօր, երբ որ մարդիկ մեղադրում են երկրի ընտրված վարչապետին, Նիկոլ Փաշինյանին, կարդացի այսօր հայրենքներ մեկը գրեց, 7 հարգանոց հայրենք է գրել ինձ, մենակ դրա համար, որ ես ուրեմն այս ուղիղ եթերի համար հայտարություն եմ տարածել, որ պետք է ժամը 22-ին ուղիղ եթեր լինի, և այնտեղ շոշափեց նաև Նիկոլ Փաշինյանի անունը եւ այլ տեսեք ապելությունը մարդկանց ճշմարտությունը չեն ուզում լսեն, չեն սիրում ճշմարտությունը, իրենց աչքի փուշը Նիկոլ Փաշինյանին չի, որտեղ Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն կատարեց, այդ ծուռ երկիրը, որ ծուռ եղավ, հա, ծուռ եղավ 97 թվականից հետո ծուռ եղավ այդ երկիրը քանի տարի, ինքը սկսեց դզել, այսինքն այդ քայլով, հեղափոխության քայլով, դրա համար շատերի աչքը ծակում է, երբ փորձում են մեղադրել, փորձում են ցեղ շպրտել իրեն, իր հասցեին, և տեսեք, ովքեր են ակտիվացել, ակտիվացել են այն բանդիտները, այն մարդիկ, ովքեր որ այս երկիրը խորտակման ճանապարհով տարան, ովքեր որ գործանիշները, ովքեր որ այս կոնկրետ մեղադրանքներ կարող ենք իրենց առաջադրել, ցանկացած մեկը ձեզանից կարող է իրենց բոլորին ոչ միայն հարցեր ուղղել, այլ մեղադրանք առաջադրել, դատարան պետք չի դրա համար, դատախազ պետք չի դրա համար, մեր ժողովուրդի ցանկացած զավակ մեծից փոքր այսօր կարող է Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին առաջադրել մեղադրանքներ, ուստի այսօրվա հայտարարական երևույթը, որ տեղի է ունենում, մենք պետք է ճիշտ արմատին նայենք, որ դեղեց է գալիս, և ես ինչի համար ասեցի, որ տեսեք, մարդը ստահակ է, Գարեգինը, հա, ստահակ է, գնացել է, նույն օրը չի սպասել, որ մի գոնե մի քանի օր անցնի, որ գնացել է, ուրեմն ինչքան է նա ավտել այն կաթողիկոսին, որը մեր երկրի, մեր եկեղեցու համար մի պարգև էր, մի գանձ էր, ինչքան է նա նրան ատել, որ նա նույն օրը չհամբերեց գնաց պահանջելու իր հրաժարականը։ Հիմա ես այստեղից բոլոր միաբաններին եմ դիմում եմ արշակին, հա, բոլոր միաբաններին, նաև այդ ով վշտացել ա ինձանից, Նավասարդ Քչոյանը, բայց վշտանալու ինձնից որևէ բան չկա, այսօր մեկը ինձ տեղեկացրեց, որ Նավասարդը վշտացած է, ասել է տեր հայրը ինչի ինձ դրեց այս բանի մեջ։ Ինչպես չդնեմ, եթե տվյալ մարդը հանցագործ է, եթե տվյալ մարդը քանդել է մեր տնտեսությունը, եթե տվյալ մարդը մեր եկեղեցու վարկանիշը ավելի գետնով է տվել, հա, այդ օֆշորային սկանդալ, ինչի Վիկիլիքսը պետք է դրա մասին գնի, ինչի հայ հոգևորականի անունը այնտեղ պետք է նշվի, ուրեմն սա բոլորը սիրելի ժողովուրդ, սա փաստեր են, սա հեքիաթ չի, ինչ-որ մի բան չէ, որ ձեզ կպատմվի, և տեսեք այս անարդարությունները համատարած, ոչ մենակ պետական համակարգում մենք տեսանք, որ պատահական մարդիկ, ոչ մի, այսպես ասած, կադրերը ոնց են ընտրում, ոչ մասնագետներ, ոչ բան, նրանք ում պատահի, մենակ թե բարեկամ ազգական լինի, իրենց մաֆիայի անդամ լինի, պաշտոնն են տալիս, նույնը դարձեց Գարեգին այս ստահակը եկեղեցում, այսինքն ինքը այն օրվանից, երբ որ չհաջողվեց իր պահանջը, այսինքն հրաժարականը նա չկարողացավ պահանջել Գարեգին առաջին Սարգսյանին, նա նույն վարկյանին մտածեց, նենգություն անի, ինչպես մահացնի այս մարդուն, և գլուխը կերավ, մեր աչքի առաջ բոլորը ապրել ենք, տեսել ենք, դուք ճանաչում ենք Գարեգին առաջին Սարգսյանի ամենայն հայոց կաթողիկոսի երջանկայի շատակ, որը իմ մահով չմահացավ, որին ուղարգեց հանդերձյալ կյան Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյանը այս ստահակը, որ հիմա դարձավ Գարեգին Բ. Պորնկաբարով, սադանայապաշ, Սուրբ Հոգու դեմ հայհոյող, ամենայն հայոց պականք այս, և սա գիտեք, իմ սիրելի ժողովուրդ,
Սա է որպես մեծագույն մեղադրանք, ինչպես կուզեք, անվանեք այս երևույթը, սա ողբերգություն չէ, սա մեր ազգի ամոթն է, եթե մենք վրեժխնդրություն չէ, սա նույնիսկ, սա մեր ազգի թասիբն է, սա մեր պատիվն է, ազգային պատիվն է դա, մեր արժանապատվությունն է, եթե մենք հանդուրժում ենք, ուրեմն մենք անթասիբ, պատիվ չունեցող, շնորհք չունեցող ժողովուրդ ենք, եթե մենք հանդուրժում ենք, որ մարդասպանը, հանցագործը, երկրի կործանիչը, երկրի մեջ այդ գաղճ մտնելով սերմանողը, նստել է այս աթոռին, ատամներով բռնել է, չի իջնում. Հիմա էլ այս եպիսկոպոսները, վարդապետները, թող գլուխը քորեն, թող հասկանան, որ ինչն է պատճառը, որ Տեր Սահակը ստիպված է անում այն գործը, որ նրանք պիտի անեն, նրանք ներսում են, Տեր Սահակը ստիպված է անում իրենց փոխարեն, իրենց տեղը, նրանք ինձ պետք է շնորհակալություն հայտնեն, ինչպես են հայտնի ֆիլմում, հա, ասում է Զաբրեդնես Մենադը զգուշոնն է մալակո բիսպլատնը, դուք հասկանում եք սա ինչ է կատարվում, մեր երկրի մեջ ինչ է կատարվել, մեր երկրի մեջ կատարվել է ընդամենը մի բան, խուլիգանները, գողերը, մարդասպանները եկել են աթոռների. Մարդիկ ոչ մի կապ չունեին աթոռների այդ պաշտոնների հետ, հա, ոչ մի կապ չունեին տվյալ բնակավարների հետ, դրանք դարձան ամեն մեկը մի պաշտոնյա. Եվ երբ որ նույն խաղի մեջ դրեցին եկեղեցի, այսինքն տեսեք, Վազգեն Սարգսյանը, ողորմածիկը, մի կողմից հանդգներ չթողեց նա գնա Գարեգին Առաջին Սարգսյանի հանի աթոռից, բայց մյուս կողմից իր հետ, երբ որ նա մահացավ, նա գնաց գործարքի և վաճառեց Գրիգոր Լուսավորչի աթոռը, ինչը ես գտնում եմ, որ սա աններելի հանցանք է, երբևիցե դա չի կարելի ոչ մի ճանապարհով արդարացնել, ես հասկանում եմ, որ այդ օրերին Հայաստանում վաճառվել է ամեն ինչ, հա, սկսած գործարաններից, վերջացած ուրեմն երկաթի գծից և բաներից, ցանկացած ուրեմն պաշտոններից, չգիտեմ, ժեկի պետ լիներ, չգիտեմ, մարս պետ կլիներ, ոստիկանապետ կլիներ, ցանկացած մի պաշտոն իր ամեն մեկը արժեք ուներ Հայաստանում, այսինքն երկիրը շուռ եկավ, շուռ եկավ, և ինչի շուռ եկավ, և մնաց այդպես, որովհետև եկեղեցին շուռ եկավ ժողովրդից, որովհետև եկեղեցին դարձավ անարդար, որտեղ եկեղեցին դարձավ սատանային ծառայելու մի կազմակերպություն ուղղակի, հա, բիզնես կազմակերպություն, բիզնես կենտրոն, խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղիղ եթերը, ուրեմն այսօրվա ավետարանը ուզեմ ձեզ մի փոքրիկ հատված ընթերցել, Ղուկասի ավետարանից մեկ հատված, որը կգտնեմ, որը կարծում եմ, որ շատ կարևոր է նաև մեր այսօրվա խոսակցությունը, որ տանում եք, արդ դիկ իսի տես ձեր մի հարաչագույն կրթել տալո պատասխանի, ես տա ձեզ բերան երի մաստություն, որում ոչ կարիցեն կալ հակարակն, կամ տալ պատասխանի ամենայն հակարակով ձեզ, ահավասիր, Տերը, ինչպես որ առաքյալներին տվեց այդ բերանը, լցրեց իրենց սուրբ հոգով, որպիսի նրանք կարողանան բոլոր դժվարությունների մեջ, բոլոր ածիաններում, ուր որ նրանց պիտի կանչեն, կանգնեցնեն, թագավորների առաջ, դատավորների առաջ, այն ժամանակա շրջանի մեջ, այն պատմական շրջանում, հա, երբ որ առաքյալները ապրում էին, ինչ-որ ածիաններ կային, հա, ինչ-որ այսպես ասած համակարգ կար, և դրանք խոսում էին համարձակորեն, պատասխանում էին, և ոչ մեկը չէր կարողանում իրենց ուրեմն ճշմարտությունը խորտակել. Այսօր ինչի չեն կարողանում որևէ մեկը խորտակել այն խոսքերը, որ խոսվում է այս եթերից,
որ խոսում եմ ես, որտեղ ես խոսում եմ ճշմարտությունը, ես խոսում եմ իրողությունները, ես խոսում եմ այն, ինչ որ իրականություն է։ Բեր Մահարամ Քաղանամելիքյանը սուտ վկայություններ է տալիս, սուտ խոսքեր է խոսում, ասորիկը, մյուսները, նրանք ստտախոսներ են, Գարեգինի թելադրանքով նրանք ստում են, դնում են մարդկանց այստեղ, որ գրեն տարբեր բաներ եւ այլն, բայց սա, հասկանում եք, սելի ժողովուրդ, սա փաստ է, որը անհեքելի է, այդ փաստը մենք չենք կարող աղավաղել, մենք ասում ենք, նրանք լսում են, նրանք լսում են, կատաղում են, նրանք ավել պակաս սկսում են, ուրեմն հաչալ, խոսել սուտ, ավելի ճիշտ։ Ես այսօրվա եթերի ժամանակ նաև ուզեմ ձեզ տեղեկացնել, ուրեմն ես զրույց ունեցա Խաչատուր Սարգսակյանի հետ, որն ապրում է Մոսկվայի մեջ, մենք գիտենք իրեն, ճանաչում ենք որպես ազնվագուն հավատացյալ, ինչպես նաև նա հերոս մարդ է, նա գրվել է Արցախում, այսինքն Խաչ մի անձնավորություն է, ջերմերանդ հավատացյալ է, առաքինի մարդ է, Տիրան արքեպիսկոպոսը իրեն ձեռնադրել է սարկավակ, եւ հայ Կորունի հոգեզավակն է նաեւ, իդեպ ասեմ, որ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման ընթացքում նա նույնիսկ հացադուլ հայտարարեց, այսինքն ծոմապահություն կատարեց, եւ Գարեգին ափալ-թափալ Նանարի հետ, այդ Նաթան եպիսկոպոս կոչեցյալ հետ, եկան իրեն հացադուլից հանելու համար, այսինքն ձեզ ուզեցի ուղղակի իրանձը ներկայացնեմ, իրազեկեց ինձ այսօր, մեր ծույցը տեղի ունեցավ մեր մեջ, այս կիրակի, անցած կիրակի, որ ինքը ամեն կիրակի գնում է Մոսկվայի պայծառակերպություն եկեղեցի, եւ ուրեմն ինքն ամեն կիրակի գնում է, եւ ամեն կիրակի այնտեղ ինչ է արվում, քանի որ իրեն արգելում են այնտեղ ծառայել, ինքը կատարյալ գիտելիքներով սարկավակ է, բայց այնտեղ թափթփուկներ են ծառայում, բայց չեն թողում, որ Խաչատուրը, քանի որ իրեն ձեռնադրել է Տիրան արքեպիսկոպոս Գիրեղյան, տեսեք ինչ խաղալիքներ են անում, նիսում է Տիրանը ձեռնադրել է երկու սարգավակ, ինչի դրանց թողնում են, Միքայել Սարկոին եւ Սահակ անունով նաեւ սարգավակ, իմ օրոք ա եղել, ես այնտեղի հովիվն եմ եղել, Տիրան արքեպիսկոպոսին հրավիրել եմ մի բանի համար, որ ինքը գա ձեռնադրությունը անի, իրենց ձեռնադրել են տվել աստորեն, այս տակները քիչա որ դավաճանություն արեցին, բացի դրանից նրանք այսօր նույն ձերի շարունակում են, Գարեգին ինչի չի ասում, որ դա Տիրանի ձեռնադրածն է, պետք է չընդունենք, ինչպես է նրանց հանգամանքը ընդունում, իսկ Խաչատուրինը չի ընդունում, այսինքն ես ձեր առջև դնում եմ փաստերը, որ այս մարդիկ խաղալիք են դարձել եկեղեցու կանոնները, ինչ ուզում անում են, ոչ մի բանին չնայելով, եւ ինքը ինձ ասեց հետեւյալը, որ ինքը ամեն կիրակի օրը, երբ որ տալիս են Գարեգինի անունը, այդ Ստահակ Եզրասի անունը, այդ մանկապիղծ միասեռական այլանդակ է, Սոդոմիտի, ինքը մեջքով շուռ է գալիս եւ ասում է հրաժարվում, հրաժարվում է, ինչպես Սադանայից է հրաժարվում, նաեւ հրաժարվում է իրենցից, եւ ժողովրդի մեջ, լանչերտերի մեջ դա բավական լավ արձագանք ունի, այսինքն նրանք հավանություն են տալիս, ուրեմն այս կիրակի օրը նաեւ ինչ է տեղի ունեցել, Եզրասը եկավ պատարակի կեսից, երբ որ ընթերցվել է Սուրբ Ավետարանը Խորանից, ուրեմն սարգավակը ավետարանը կարդաց, վերջացավ, Եզրասը կանգնացրեց, մատը տնգեց, կանգնացրեց Սուրբ եւ անմահ պատարակ, այստեղից ուշադիր լսեք, եւ ասեց ժողովրդին, եկեք միասին հավատամք ասենք, սա ինչ է, սա թատրոն է, դուք ես որ երեկ ասեցի ձեզ, որ սա Գարեգին բեի թատրոնն է, այս եկեղեցին, այս սա է փաստ է, որ սա թատրոն է, որտեղ նույն ստահակությունը արել է տարիներ առաջ հայ Գրիգորը Նիսի Մարիամ Աստվածածին եկեղեցում, երբ որ պատարակը կիսատ թողեց, սկիղը ձեռը իջավ Խորանից, պատարակը ընդհատեց, այնտեղ փողի բազար էր, Արամ քարտունն է կանգնած մոմի մոտ, եւ այնտեղ այդ պատրվակով նա բան արեց, եւ ընդհատեց պատարակը, մենք գիտենք
անհետքելի կանոն, հա, որ նույնիսկ եթե քաղանան կամ պատարակիչ հոգևորականը մատանում է պատարակի մեջ, այդ կետը, որտեղ որ նա կանգնել է, այդ նույն կետից պիտի շարունակի մեկ մյուս հոգևորական. Նույն օրը, եթե նույնիսկ այդ հոգևորական չկա, այս եկեղեցին մեկ հոգևորական ունի, մյուս կիրակի պետք է գա, նույն կետից պետք է սկսվի, այդ պատարակը պետք է վերջանա. Այսինքն տեսեք, այս մարդիկ բացարձակապես սրբություն չունեն. Եվս շատ կարևոր ինձ բան, ուրեմն հասար ինֆորմացիա, եւ բոլոր ժողովուրդը դա ներկա է, ուրեմն եզրասը հայտարարում է այս կիրակի օրը, որ գնացեք նոմավաճառի մոտ, այնտեղ կան ինչ-որ տետրակի մեջ, չգիտեմ, ինչ-որ պետք է բոլորի տվյալները վերցնենք, այսինքն տվյալները, անուն, ազգանուն, հայրանուն, անձնագրային բոլոր տվյալներ, գրանցումը, հեռախոսը, սա ինչ է, սրի ժողովուրդ, ինչի համար է, որ ձեզ հարցեք տալիս, և ինչ իրավունքով եզրասը հավաքում է տվյալները. Ես կոչ եմ անում այս մարդկանց, որ նրանք արթնանան. Եթե նրանք չեն գիտակցում ինչ է կատարվում, եզրասը այսօր կարող է այդ ստորագրությունները, որ վերցնում է, նրանք Մատյանին պետք է ստորագրեն, այդ տվյալները, որ ունի, վաղը նա կարող է իրենց անունից ինչ-որ դատական իր դեմ ուղված այդ գործընթացները, որ կան, բացված են գործերը, նա կարող է սուտ վկայություններ ձեր անունից տալ, այսինքն ձեզ օգտագործել, դուք տեղյակ եք չլինեք, բայց ձեր տվյալները գնան դատարան, ձեր բոլոր այդ ստորագրությունները գնան դատարան, դուք ո՞նց եք հանդուրժում ժողովուրդ, որպեսզի սենց խայտառակագույն աննախադեպ մի իրավիճակ ստեղծվի. Սա որևէ մեկը իրավունք չունի ձեր անձնական տվյալները ուզելու, պարտադրելու, եկեղեցին նամանավանդ. Ես ձեզ այդ կոնսեպտի մեջ ուզում եմ բերել մի շատ կարևորագույն օրինակ. Ուրեմն Հոլանդիայի մեջ, իրենց եկեղեցվում մեջ, կաթոլիկ եկեղեցիներ նրանք ունեն, նաև ուրիշ եկեղեցիներ կան, բողոքականներ ունեն, օրթոդոքսներ ունեն, բայց հիմնականում կաթոլիկ եկեղեցին. Ուրեմն նույնիսկ կաթոլիկ եկեղեցու մեջ, նույնիսկ այդ Հոլանդիայի եկեղեցիների մեջ, բողոքական եկեղեցիների մեջ, եթե գնում է մի որևէ արարողություն, և այդ արարողությանը մասնակցում է հանցագործ, իրավունք չունեն ոստիկանները ընդհատել սրբազան արարողությունը, և սա օրենքով ամրագրված է. Եվ վերջերս մենք տեղեկացանք, ինչպես հայ ընտանիք, որոնք պետք է արտաքսվեին Հայաստան, նրանք չէին ուզում թողնեին Հոլանդան, և իրենց քաղանաները օգնեցին, այսինքն շուրջօրյա պատարակներ մատուցեցին, որպեսզի այս ընտանիքը մնա, և հաղթեցին. Այսպիսով իշխանությունը ընդառաջ գնաց եկեղեցուն, և իրենց փաստաթղթերթվեցին կացության։ Ուրեմն ինչպես է պատահում, ուրեմն եկեղեցին պաշտպանում է մարդկանց իրավունքները, եկեղեցին չի հարցնում, գնա փաստաթուղթ ներկայացու, գնա տվյալները տուր, որևէ մեկը իրավունք չունի, որևէ մեկը իրավունք չունի քո փաստաթուղթը ուզելու եկեղեցվո մեջ, ինչ գործ ունի մոմավաճառը, որ վերցնի ձեր տվյալները. Ուրեմն ես կոչ եմ անում հրաժարվել եզրասից, եկեղեցում, նմանվեք խաչատուր սարկավակին, վերցեք իրանից օրինակը, ես կոչ եմ անում և հորդորում եմ, որ դուք հրաժարվեք իր հետ միասին, ինքը ձեզ օրինակա, քաջ մարդա ձեզ օրինակա տալիս, կանգնեք մեջքով այդ ժամանակ, և հրաժարվեք ինչպես սադանայից եք հրաժարվում, հորդորում եմ և կոչ եմ անում ձեզ ոչ մի պարագայում չտալ ձեր տվյալները, դուք փորձանքի առաջ եք կանգնելու, իդեպ նաև ձեզ պիտի ասեմ, որ նա հանձնում է տվյալները, նա հանձնում է տվյալները մարդկանց իրավապահների, գիտեք այնտեղ շարժում կա, Նժդեհյան շարժում կա, և մասնակիցները, այսինքն ինքը ուսումնասիրում է, ոտեղ կագեբեշնիկ է, չէ, ինքը ծառայում է այդ ծառայություններին, ինքը որպես գործակալ իր
դեր ինչն է, մատնել մարդկանց, մատնությամբ է զբաղվում հիմնականում, գործարարներին, նաև այսպես գաղափարական մարդկանց, և տվյալները փոխանցում է իրավապահների, ով ինչ գաղափարի տեր է, ով է ռուսամետ, ով է արևմետը, ով է ասենք Փաշինյանականը, և այսինքն ինքը տվյալներ է անձնում, դուք պահում եք այս աթոռի վրա, առաջնորդի աթոռի վրա, հայրապետական պատվիրակ որպես նստածա ականք, սրիկա, ոչ մենակ ինքան բարոյականը, սոդոմիտ է, որ ոչ չպիտի նա կողի եկեղեցի, նա իրավունք չունի սրբությանը կպնելու, և ինքը իպես սրբապիրծ մարդը, որ սոդոմիտ է, նա զրկել է խաչատուր սարգավակին հաղորդությունից, այսինքն ինչով է նա զբաղված հոգեսպանությամբ, սա ոչ թե դատապարտվում է, սա ոչ թե մեր եկեղեցու մեջ դիտվում է որպես հանցանք, այս արարքի համար իրեն պետք է փիլոնազոր կանեն եզրասին, այս բանի համար, նա ոչ մի իրավունք չունի զրկելու մեկին հաղորդությունից, ինքը սրբապես լինելով, մենք վկայություններ ունենք իր անձի մասին, ինչպես է նա ապրում, հա, ես ձեր փաստերը դրեցի ձեր առաջ, այդ իր երկու կին ունի, հա, Եվայի մասին, իր զավակի նկարները, հարաբարակել եմ ես այստեղ, դրանից հետո, սիրելի ժողովուրդ, եթե դուք գնում եք, խոնարհվում եք ձեր գլուխը, եզրասին մոտ, իր ձեռքն եք համբերում, ես այլևս ձեզ իբրև հայ, հոգևորական չեմ ուզում ճանաչել, ինձ համար դուք հավատացյալ չեք կարող լինել, եթե դուք գնում եք սրանից հետո եզրասի առաջ խոնարհություն եք անում, այդ նույնա, որ դուք գնում եք սադանայի առաջ խոնարհություն եք անում, ոչ մի բան տարբերություն չկա, և էլի մի կարևոր բան, որ պետք է ձեզ փոխանցեն, ուրեմն Խաչատուր եղբայրն էլ, որ վերջում պատարակը վերջացավ, եզրասեկա, հայտնվեց իր կողքը, իրեն ասեց Խաչատուր եղբայրը քեզնից, երիցս հրաժարվում եմ, երիցս նզովյալ, որպես, այսինքն մարդը հստակ դիրքորոշում ունի, որ այս անձնավորությունը իրավունք չունի եկեղեցի նույնիսկ մտնել, նա պետք է ապաշխարության գնար, նա պետք է գնար, որպես մեծ մեղքերի մեջ ընկած մի անձնավորություն, նա պետք է գնա արտասունքներով լվա ուղիղ կյանքը, որպես նա դժողքի գենի բաժին է, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, մի մարդ, որը դժողքի բաժին է, պետք է կործանվի, պետք է գնա սատանայի մոտ ուղիղ, սատկելուց հետո սատանան է իրեն սպասում, եթե նա չապաշխարեց, հա, ուրեմն էս մարդը սրանից հետով ինքը իրավունք ունի որևէ մեկին քարոստալ, առաջնորդել, անշուշտ ոչ, այսինքն Մոսկվայի եկեղեցին, ես հայտարարում եմ պայծառակերպության եկեղեցին, թատրոն է, էժանագին թատրոն է, և ով որ գնում է այնտեղ, հոգեպես չի կարող փրկվել, ով որ գնում է այնտեղ մոլորության մեջ է, ով որ առնում է եզրասի ձերքից հաղորդություն, պղծություն է ստանում, ոչ թե հաղորդություն, պղծվում է, որտեղ եզրասը պիղծ է, նա սոդոմիտ է, մարդը որ սոդոմիտ է չի կարող, իրավունք չունի այդ մարդը, գիտեք նախնիկները հինգ տակարանում հարկոց կառնեին, մարդկանց քարերով կսպանեին սոդոմական մեղքի համար, այսօր այդ բանը չկա, քարերով չեն սպանում որևէ մեկին, բայց նման մարդը չի կարող հոգևորական լինել, նրան պետք է անմիջապես փիլոնազոր կանեն, և պետք է ուղարկեն ճգնությանը, ինքը պետք է մաքրվի, որից հետո նորից պետք է վերանայեն, ինքը ուղղվել է, իր ընթացքը ուղղել է, և այլն, սա է կանոնը եկեղեցու, այսինքն նրանք կարող են ոտնահարել եկեղեցական կանոնը, նրանք կարող են խառնվել պետական գործընթացների մեջ, նա կարող է տակը քանդել, հա, Փաշինյանի դեմով է աշխատանքը, սրանի ժողովուրդ ուզում է մարտնացնել ձեզ, հենց Մոսկվայի մեջ ստահակների հետ են իրենք, չէ, իրենք Սամվել Կարապետյան, Արա Աբրահամյան, Նորիկ Թևանյան, ինչքան սրիկա, ինչքան այլանդակություն կա, մեր ազգի խայտառակություն կա, բոլորը փոչը բռնել են, հենց Սիմոն Բագդասարով կա,
Հա, ինչքան ասում են ֆուրգինյան կա, ինչքան ստահակներ կան, որոնք հայ եկեղեցու թշնամիներն են։ Աստծո որովհետև թշնամիներն են։ Եթե նրանք եզրասի բարեկամ են, ուրեմն նրանք Աստծո հետ կապ չունեն։ Մարգարիտա Սիմոնյան, իր ամուսինը Խուժան, եթե նրանք հայտարարում են մեր երկրի ընտրյալ իշխանությունը, ուրեմն նրանք ստահակներն են։ Եթե նրանք այսօր խաղում են առաջի տիկնոջ անվան հետ, հա, եթե նրանք երկրի ներկայիս մեր ծանր կացությունը թեթևացնելու փոխարեն մեզ օժանդակելով մեր երկրին նկատի ունեն, մեր ժողովրդին, հա, սկացյալ մայրերին, այդ ընտանիքներին, այս բոլոր բաները դրա փոխարեն ինչ են անում, ցեղ են շպրտում ռուսական իշխանությունների մոտ, ռուս եկեղեցու մոտ, հայտարարում է քիչ է եզրասը իր մարգագծով, դու գիտեք, չգիտեմ եզրասի կամ իր սիրուհի այդ քահանաների նկարագրի մասին, բոլորը գիտեն։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, ես խնդրում եմ, որ այս ռումբը դուք պետք է տարածեք, որ հազարավոր մարդիկ դա տեսնա, սա աննախադեպ է, այն ինչ որ տեղի է ունենում այսօր, մենք իրավունք չունենք մեր վարքյան մնալ հանգիստ, մինչև չմաքրենք սրանց եկեղեցուց։ Եկեղեցուց սրանց մաքրելով դուք կտեսնեք ինչպես է Աստված տալու ուշ մեր իշխանությունների, ինչքան Աստված տալու է նաև իմաստություն, այդ նույն իրավապահները կզղջան ու կսկսեն պատժել հանցավորներին, բոլոր հանցագործներին, մինչև արդարությունը երկրում չվերականգնվի, մինչև արդարադատությունը չիրականանա։ Ես կուզեի այդ բոլոր գործառույթները օրինական եղանակով լիներ, հա, այն շրջանակների մեջ, որոնք ընդունելի են ցանկացած տրամաբանական մարդու համար, բայց եթե դա չի լինելու, ուրեմն պետք է լինի ժողովրդական դատ, որը չի ենթարկվում ոչ մի կանոնների։ Ասածս սա է, ահա այսօր այսքանը, ես հալածում եմ այս խաչով այդ բոլոր դևերին, մարմնի մեջ եզրասին, գարեգինին, այն բոլոր հրեշներին, որոնք հլուհնազան կամակատարներ են։ Թող Աստված օրհնի և զորացնի մեր ժողովրդին, թող մեր երկրի խաղաղություն պարգևի, իմաստություն մեր երիտասարդներին, այժմ և միշտ և ավիդյանս հայրենիս, ամեն։ Ուրեմն ձեր բարի գրառումներով, դրական լայքերով բարձրացեք այս տեսանյութը, կիսվեք շատ, այդ բոլորը նաև պետք է հաշվեն, որ դուք կանգեց եք անում այդ ստահակ գարեգին սագանայապարս Սուրբ Հոգու դեմ հայող ամենայն հայոց տականքին։ Բարի և խաղաղ գիշեր բոլորին։